հայտնի դարձավ, որ Հայաստանը դիմել է Եվրամիությանը, ամեն դեպքում ձևակերպումները այդպիսին էին, արտահերթ խորհրդարանական ընտրություններից առաջ Հայաստանին օգնություն տրամադրելու խնդրանքով։ Նախ ես կխնդրեի դուք ընդհանուր առմամբ սրան արձագանքեիք, որովհետև ես նաև ձեր թիմակիցներից տեսա արդեն մեկնաբանություններ, պարոն Աշոտյան, օրինակ, սա համարել էր ուղիղ և շատ այսպես բացահայտ միջամտություն պետության ներքին գործերին։ Ենթադրում եմ, դուք էլ նույն դիրքորոշումը կունենաք, եթե այո, խնդրեմ հիմնավորումներ։ Նախ այս պատմությունը մի քիչ ավելի խորքից, այսպես ասած, սկսենք։ Հայտարարվում էր, որ Արարատ Միրզոյանը քիչ էր մնում ջուր շփեին հետևից, գնում է մասնակցելու ԵՄ արտաքին գործերի նախարարների հավաքին և այլն, և այլն։ Վերջում պարզվեց, ինքը մասնակցում է ընդամենը ոչ պաշտոնական նախաճաշին։ Էս մեկ։ Երկրորդ, դրանից մեկ շաբաթ առաջ հերթական խաբեություններ տեղի ունենում, անդադար ասում էին, որ ստրատեգիական, ռազմավարական գործընկերություն ենք կնքում և այլն, և այլն, փաստաթուղթը հրապարակվեց, պարզվեց, որ դա ռազմավարական գործընկերություն չէր, դա ընդամենը ռազմավարական օրակարգ էր, սովորական գործընկերության ռազմավարական օրակարգ, այսինքն ավելի պարզ լեզվով ասեմ, ոչ թե շատ կարևոր հարաբերությունների թուղթ, այլ հարաբերությունների կարևոր թուղթ։ Փաշինյանի ոճի մեջ է նման օրինակ խայտառակ մանիպուլյացիաները և ստերը, այս ուղղակի արդեն ծիծաղալու է, իսկ հիմա արդեն բուն հարցին։ Գիտեք, շատ տարբեր դիտակետերից է կարելի վերլուծել այս գործընթացը։ Առաջինը, այո, փոխնախագահ Արմեն Աշոտյանի նշած դիտակետն է, որ սա ուղիղ ներգործություն է ներպետական գործերի։ Ընտրական գործընթացի համար անհասկանալի տրամաբանության մեջ ինչ հիբրիդային պատերազմ, ինչ արտաքին ազդեցություն։ Եթե իրանք արտաքին ազդեցություն ասելով նկատի ունեն, որ Հայաստանի Հանրապետությունում ընտրությունները կազմակերպում է մի մարդ, ով ցանկալի է Ադրբեջանի և Թուրքիայի համար, նկատի ունեն Փաշինյանին, ապա այո, այդ տրամաբանության մեջ առկա է Հայաստանում արտաքին ներգործություն։ Ցանկացած այլ տրամաբանություն ես չեմ հասկանում, որովհետև Փաշինյանի թիմակիցները շատ հաճախ են խոսում այդ հիբրիդային պատերազմ, արտաքին ներգործություն և այլն, և այլն։ Հայաստանում կա շուրջ 50 քաղբանտարկյալ, որոնց և մեզ ներառյալ անդադար փորձում են մեղադրել ինչ-որ արտաքին կապերի հետ կապված, բայց նշվածներից ոչ մեկի նկատմամբ նման հոդված հարուցած չկա։ Նույնիսկ այն մարդկանց հանդեպ, ով հիմա ապօրինաբար որպես քաղբանտարկյալ շինծու հոդվածով անազատության մեջ են, նույնիսկ իրանց համար կարվել են այլ հոդվածներ, իրանց համար չի գրվել, որ ինչ-որ արտաքին ներգործություն և այլն, և այլն։ Սա կետ մեկ, Փաշինյանը տենց էլ չի հասկանում, որ ինքը այլևս ծախու խմբագիր չի, ինքը չի կարող հանդես գալ օդում կախված լուրերով և այլնով, և այլնով։ Եթե Հայաստանում առկա են, բացի իրենցից իհարկե, արտաքին այլ երկրների գործակալներ, իրենք ունեն ամբողջ ուժային համակարգը, քննչականը, ԱԱԾ-ն և այլն, հա, մի հատ էլ հակահետախուզություն էին ստեղծել։ Եվ ես չեմ հասկանում այդ օդի մեջ անիմաստ կրակելու տրամաբանությունը։ Սա մեկ։ Երկրորդ, արդեն անդրադառնալով մեր եվրոպացի գործընկերներին, իմ համար անհասկանալի է, որ մի ռեժիմի, մի վարչակարգի, որը քաղբանտարկյալներ է պահում, ոստիկանական բռնաճնշումներ իրականացնում, դատական համակարգն է ուզուրպացրել, իրավապահ համակարգն է ուզուրպացրել, մի հատ էլ իրանց քաջալերում են հավելյալ ֆինանսավորումով։ Ընդ որում, մեկ կետ էլ է զարմանալի, երկար տարիներ անդադար խոսվում է ԵՄ-ից եկող ահռելի ֆինանսավորման մասին, հələ որ խոստումների մակարդակով, որովհետև չի հրապարակվել, թե ուր է գնացել այդ 1,250, 1,225, 1,223 միլիոնը, բայց կտեսնեք, հեսա այդ 15 միլիոնը շատ արագ կգա, շատ-շատ արագ, որովհետև դա Փաշինյանի իշխանությունը պահպանելու համար անհրաժեշտ է։ Ես վայրկյան անգամ չեմ կարող պատկերացնել, թե ինչ են անելու։ Սա, գիտեք, սա էական է ոչ միայն փողի տեսանկյունից, ուղղակի ներգործության տեսանկյունից, այլ նաև ակնհայտ է դարձնում այն փաստը, որ հետագայում Փաշինյանը ինչ ուզի անելու է այլախոհների նկատմամբ, ընդդիմադիրների նկատմամբ, և դա փաթեթավորելու է, որ արտաքին ներգործություն և այլն։ Այսինքն կանաչ լույս են վառում հնարավոր Այսինքն սա, այսինքն այս գործընթացը երկու կարևորագույն բաղադրիչ ունի։ Առաջին, որ գումարի, փողի տեսքով ներգործությունն է ներպետական խնդիրներին, էլեկտորալ ընտրական գործընթացներին, այո, սա շատ կարևոր է։ Եվ երկրորդ, այս որոշումը ակնհայտ է դարձնում, որ հետագա Փաշինյանի բոլոր բռնաճնշումները, բոլոր ընտրություններին ընդառաջ փաթեթավորվելու են, որ մենք օտարերկրյա միջամտություն ենք վարում։ Պարոն Մամիջանյան, դուք ասում եք, որ, այսինքն ձեր ասածից ենթադրվում է, որ այն ինչը, որ հիմա փորձում են, այսինքն Եվրամիության միջոցով ինչի դեմն առնել, դրանք լրիվ դատարկ օրակարգ են, այսինքն ես դա եմ հասկանում ձեր ասածից։ Եթե նկատի ունեն, որ օտարերկրյա ներգործությունը դա ադրբեջանական կամ թուրքական ներգործությունն է, որը հաճախ իրականացվում է հենց իշխանություններ կոչվածի կողմից, դրա հետ համաձայն եմ, բայց խիստ կասկածում եմ, որ Արարատ Միրզոյանը գնացել էր փող խնդրեր Եվրոպական միությունից իրենց դեմ պայքարելու համար։ Սա նորից ասեմ, էական է երկու բաղադրիչով։ Առաջին, որ գումարի տեսքով ֆինանսական ներգործությունն է իրականացվում Հայաստանում ընտրական գործընթացներին, մեկ, առաջին հարթություն, եւ երկրորդ հարթություն։ Սա ակնհայտ carte blanche է, ի սկզբանե ձևակերպումն է, որով իրականացվելու են բոլոր բռնաճնշումները, պայքար օտարերկրյա այս կամ այն ներգործության։ Պարոն Մամիջանյան, եթե փորձենք նաև ընդհանուր գնահատականով ձեր միտքը ի մի բերել, գլխավոր նպատակը այս դեպքում Հայաստան Եվրամիության ո՞րն է, այսինքն ես չեմ կարող խոսել Եվրամիության նպատակների մասին։ Նիկոլ Փաշինյանը ունի մեկ նպատակ՝ վերընտրվել, վերընտրվել ցանկացած գնով, հող հանձնելու, Հայաստանի շահերից հրաժարվելու, գերիներ չբերելու կամ գերիների բերելու հարցը թողելու ընտրություններից ակուրատ առաջ, որպեսզի հերթական անգամ օգտագործի դա որպես ընտրական PR տրյուկ, ինչպես արել էր 2021 թվականի ընտրություններից առաջ։ Հիշեցնեմ, այն ժամանակ նոյեմբերի 9-ից սկսած Ադրբեջանը պահանջում էր ականապատ տարածքների քարտեզները։ Ես չեմ մտնի այդ խոսակցության մեջ, արժի տալ, չարժի տալ, դա առանձին քննարկում է։ Փաշինյանը դա չտվեց, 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 տվեց մայիսին մոտավորապես ընտրություններից ակուրատ առաջ, որպեսզի օգտագործի որպես դիվիդենդ։ Հարցազրույցը դառնում է։ Մի հարց էլ էլի, քանի որ գլխավոր ձեր նաև դիտարկումը այն է, որ սա ակնհայտ միջամտություն է պետության ներքին գործերին, այս դեպքում այս միջամտությունը ինչ ազդեցություն կունենա ընտրական պրոցեսի վրա արդեն, այսինքն դուք ինչ եք կարծում։ Նոր էդ էի ասում, որ այս գործընթացը երկու հարթությամբ է ազդելու ընտրության վրա։ Առաջին, որ ֆինանսական միջոցներ են ուղղակիորեն ազդում ընտրական գործընթացի վրա, սա առաջին հարթություն, եւ երկրորդ հարթություն, ակնհայտ է, որ եթե իրանք այդ տողով, այսպես ասած, ձևակերպմամբ գումար են տալիս Հայաստանում, հետագայում բոլոր հակաժողովրդավարական գործընթացները, բռնաճնշումները, կուսակցություններ գրանցել չգրանցելը, կուսակցություններ արգելելը, ես չգիտեմ այդ գործիքակազմից որն է ընտրելու Փաշինյանը, դրանք բոլորը ձևակերպվելու են այդ տողի տակ, այս եզրակացությունն է։ Պարոն Մամիջանյան, խոսենք նաև Իրանի հետ կապված, հա։ Նոր ասացի, Փաշինյանի վերադրում էլ է։ Փաշինյանի շահը բնականաբար դա է։ Ես չեմ կարող ԵՄ-ի անունից խոսալ։ Պարոն Մամիջանյան, խոսենք նաև Իրանից հնչող ահազանգերին, անհանգստություններին։ Ներողություն, խնդրում եմ, հանկարծ հարցը անպատասխան չէ։ Ընդդիմությունը պիտի պայքարի։ Եվ Հայաստանում բաց վաղուց արդեն ընդդիմություն, դիմություն հասկացություն չկա։ Կա Փաշինյան եւ իրեն ընդդիմություն հայ ժողովուրդը։ Հայ ժողովուրդը սրա պատասխանը պետք է տա փողոցային պայքարով, եթե Աստված մի արասցե Փաշինյանին չհաջողվեց հեռացնել մինչև ընտրությունները, ընտրությունների ժամանակ քվեախցիկում ցանկացած ձևով օրենքով սահմանված կարգով մեր ժողովուրդը պիտի պայքարի Փաշինյանի դեմ։ Չէ, իր կիսատ եմ թողը հարցը։ Պարոն Մամիջանյան, Իրանից անհանգստություններ են հնչում Թրիփի ճանապարհի հետ կապված, ասում են դա Զանգեզուրի միջանցքի տրամաբանությամբ է եւ իրենք խնդիր են տեսնում, որ կարող է ՆԱՏՕ-ն այնտեղ լինել եւ անվտանգային խնդիրներ առաջանալ իրենց։ Ուր են այն բոլոր հրաշքները, որոնք այստեղ կանգնած ասում էին, որ Իրանը երջանիկ է Թրիփով։ Ուր են այդ հրաշքները, ԿՊ-ական պատգամավորները, գործադիրի անդամները, Փաշինյանը։ Քիչ էր մնում ասեին Իրանն է այդ թրիփը առաջ բրթել, այնքան է Իրանին դուր եկել, չեք պատկերացնում։ Բա թող պատասխանեն հիմա դրան։ Բա մենք խոսում էինք այդ պրոբլեմների մասին։ Բա եւս մեկ անգամ այդ ոնց է ստացվել, որ ամբողջ աշխարհը այս նախագիծը անվանում է միջանցքային տրամաբանություն, ստորագրելուց հետո Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը 10 վայրկյան ստորագրելուց հետո ամերիկյան փորձագետներ, եվրոպական փորձագետներ, ռուսական փորձագետներ, հայկական փորձագետներ, դե պարզ է, որ Ադրբեջանը այդպես անվանում է դրան, չեմ ուզում հղում անել, բայց մենակ Փաշինյանը տողերի արանքում կարդացել է, որ սա միջանցքային տրամաբանություն չի։ Հասկանում եք, շատ ցավալի է, որ այն, ինչ մենք ասել էինք, մասնավորապես Հանրապետականի հայտարարության մեջ գրված էր ստորագրումից օրեր անց, մենք բոլորս ուշադրություն ենք դարձնում միայն այն ժամանակ, երբ դա ասում է այս կամ այն արտաքին դերակատարը։ Հիմա Ռուսաստանից եւս հայտարարություն է հնչել, որ իրենք եւս ներկայություն են ուզում ունենալ թրիփում։ Հնարավոր է հավասարակշռել եւ այնպիսի որոշում կայացնել, որ իսկապես բոլոր կողմերին բավարարի, ինչի մասին Հնարավոր է, դրա համար գոյություն ուներ երաշխավորների ինստիտուտ հասկացությունը։ Դրա համար գոյություն ուներ Մինսկի խումբը, որը միջազգայինորեն ճանաչված ձևաչափ էր, որում ներկայացված էին կարևորագույն բոլոր դերակատարները, ընդ որում Հայաստանի համար նպաստավոր կազմով։ Այդ ամեն ինչը վերաբերում Հայաստանի հետ կապված Մինսկի խումբը չէր կարող որոշում կայացնել։ Այդ ամեն ինչը դադարեցվեց, վերացվեց։ Մինսկի խումբը Արցախի համար չէր ստեղծված, ստեղծված էր Արցախյան հակամարտության կարգավորման համար եւ նույն տրամաբանությամբ կարող էր շարունակել։ Դե հիմա այն աշխարհաքաղաքական բորշը, որը իրենք եփել են, ամենաահավորը այն է, որ եփել են իրենք, իսկ ուտելու ենք բոլորս։ Ու վստահեցնում եմ ձեզ, դա համեղ կերակուր չի լինի։ Ես մի հարց էլ ունեմ, պարոն Մամիջանյան, կրկին էս աջակցության թեմայով։ Ես կուզեի նաև այդ մեկնաբանություններին անդրադառնայինք։ Օրինակ, երեկ Գևորգ Պապոյանը ավելի հեռուն գնաց, ասաց, որ փորձեր են լինելու, կարծես թե այդպիսի հնարավորություն էր տեսնում, տեղեկությունների մասին չէր իր խոսքը, բայց ասում էր ոնց որ ենթադրություններ, որ բռնի տապալելու են իշխանությունը, խլելու են իշխանությունը։ Ես լուրջ հիմա պետք է Պապոյան Գևորգին Չէ, հարցս հետևյալն է, նման հայտարարություններ երբ որ հնչում են եւ իսկապես գուցե իրենք տեղեկություն ունեն, չգիտեմ, այս դեպքում Հայաստանի իրավապահ կառույցները չպետք է դրան ընթացք տան եւ լուծեն այդ հարցը։ Այդտեղ Եվրամիությունը ինչ անել։ Մեկ, ոչ մի անելիք Կետ առ կետ, առաջին, երբ որ նախարարի պաշտոնը զբաղեցնող մարդը, ով նաև, եթե չեմ սխալվում, իրանց կուսակցության փոխնախագահն է, հայտարարում է, որ ինքը ունի տեղեկություններ, որ ինչ որ տապալվելու փորձեր են լինելու, դա խայտառակություն է։ Բացահայտեք։ Էդ էլ չլինի Բագրատ Սրբազանի եւ մյուս արդարների գործի հեքիաթը։ Երկու բան դա կարող նշանակել, կամ ուղղակի օդի մեջ կրակոցավ, ինչպես միշտ, կամ էլ նախապատրաստում են մեկ այլ արդար ընդդիմադրի վրա փորձել կարել, ասել՝ վայ, մոտդ հեռախոս կա, այդ հեռախոսով կարող էիր հեղաշրջում անել, չգիտեմ, հիմարությունն է։ Եկեք թող ինքը ցորենից խոսա, այդ իր մոտ ավելի լավ է ստացվում։ Ես էլ իրան չմեկնաբանեմ, որովհետև մեկնաբանելու բան չկա։ Ավելի շատ մեր կառույցները, երբ որ մենք Նոր պատասխանեցիր։ Շատ լավ, իսկ բանի մասով, պարոն Մամիջանյան, իշխանությունը երբ որ այս պրոցեսը սկսում է այս աջակցության թեմայով դիմելու, Ոչ, էլ հարցեր։ Ամեն դեպքում ասում եք, որ բորշ է ստացվել այս ամեն ինչից։ Ինչ եք կարծում, ամեն դեպքում հավասարակշռում կարող են ապահովել, թե ոչ բանակցությունների միջոցով եւ ինչ որոշում պետք է կայացվի։ Ամբողջ արտաքին քաղաքականությունը կառուցված է այն տրամաբանության վրա, որ ինքը չարչիություն է անում։ Մի մայրաքաղաքից մյուս մայրաքաղաք։ Գնում է Բրյուսել, Բրյուսելում բողոքում է Մոսկվայից, գնում է Մոսկվա, Մոսկվայում բողոքում է Բրյուսելից, գնում է Վաշինգտոն, բողոքում է երկուսից էլ, ինքը չարչիություն է անում։ Չարչիությունը լավ ավարտ չի կարող ունենալ։ Կոնկրետ ձեր հարցի պարագայում, որ կողմից ավելի շատ ճնշում այս կամ այն տեսքով պահանջներ լինեն, որ կողմից ավելի շատ երաշխիք լինի իր իշխանության պահպանման, այն կողմին ի օգուտ այդ կողմի էլ այս կամ այն որոշումը կկայացնի։ Պարոն Մամիջանյան, կարծում եք ինչու է հիմա այս ահազանգերը Իրանից հնչում, արդյոք որոշ մանրամասներ է ի հայտ եկել, թե ով է լինելու այդ կոնսորցիումի մեջ եւ դրանով է պայմանավորված իրենց կողմից արդեն այլ ավելի խիստ հայտարարություններ։ Շատ կարող են լինել տարբերակներ, եթե որ նախ նորից եմ կրկնում, բայց ով ասեց, որ առաջին արձագանքն է սա Իրանից։ Իրանում եղել է բարձր մակարդակով արձագանք, հոգևորական ուղղությամբ, հա, այսպես ասած Խոմեյնիի տրամաբանության մեջ, շատ էլի բավական չոր բառամթերքով։ Թե ինչի է հիմա նորից արվում, դրա շատ պատճառներ կարող են։ Նոր ի հայտ եկած այս կամ այն փաստ, ինչպես դուք նշեցիք։ Երկուս, Փաշինյանի հերթական այս կամ այն բանավոր խոստման դրժում, Փաշինյանի կողմից այս կամ այն ստի բացահայտում։ Սրանցից յուրաքանչյուրը կարող է լինել, ես չափից շատ եմ հարգում մեր հեռուստադիտողներին, որ դա ինչ որ ենթադրություն անեմ, ինֆորմացիա չունեմ, բայց պատճառները կարող են լինել, ինչպես դուք նշեցիք, նոր ի հայտ եկած փաստ, կարող է լինել, որ բանավոր ինչ որ բան է խոստացվել, խախտվել է, կարող է լինել, որ իրենք հավատացել էին Փաշինյանի ասած այս կամ այն կետին, հետագայում ստացել են դրա հերքումը, չասեմ, թե դրանցից որ մեկն ա եղել, չեմ կարող ասել։ Պարոն Մամիջանյան, իսկ ձեր կարծիքով իշխանությունը արդյոք տեսնում է, որ ընտրություններով չընտրվելու իսկապես վտանգ կա։ Ես բախտագուշակ չեմ, ես չեմ կարող նման հարցերի պատասխանել։ Կան փորձագետներ, որոնք համարում են, որ սա թուլության նշան է, ես կարդում եմ այդ փորձագետներին, կարծիք այդ հարցով չեմ։ Շնորհակալ եմ։